Պարոն Սեֆիլյան, Սասնա Ծռեր կուսակցությունը հայտարարել էր, որ Սերժ Սարգսյանի համար նրա փեսան ուրիշի անունով շքեղ առանձնատուն է գնել Իտալիայի մայրաքաղաք Ռոմի մեծահարուստների մի թաղամասում, և Սերժ Սարգսյանի գրասենյակից պատասխան եղավ, թե ինքը առանձնատուն ընդհանրապես անշարժ գույք չունի, Արցախից դուրս հերքելով ձեզ փաստացի, ինչպես կհակադարձեք այս բացատրությանը? Ես չեմ կարծում, որ որևէ հերքում կա այնտեղ մեր հայտարարության, եթե մեր հաղորդակությունը հստակ գարտակ, կտեսնեք, որ այնտեղ հերքում չկա, իսկ ինչ վերաբերում է, որ նա իբրև թե չունի որևէ սեփականություն, բացի Ստեփանագերդի իր ունեցածից, կարծում եմ շատերի մոտ քմծիծաղ է առաջացնում։ Ոստիկանության կոչ է կարել ստուգել դատախազություններ, նաև հայտարարություն տարածել, դա ինչով է կարևոր, այսինքն կոռուպցիոն միգուցե ինչ-որ հետք եք տեսնում, ինչ խնդիր կա այս։ Գիտեք ինչ, մենք այսուհետ նույնանման հաղորդակցություններով բարբերաբար հանդես կգանք, այսինքն այն ժամանակ, երբ կունենանք որևէ դեղեցություն, որը օգնող կլինի գործող իշխանություններին այս հարցում շուտ քայլեր անելու, մենք այսուհետ այդ մեր ունեցած դեղեցությունները կբարձրացնենք։ Պարոն Սեֆիլյան, Սերժ Սարգսյան գրասենյակը կոշտ էր, գնահատական էր տվել նաև ձեր կուսակցությանը նրան ահաբեկչական խմբավորում անվանելով, ինչպես, ինչու այսքան կոշտ, ինչու այսքան կոշտ։ Ինչու նրանց պիտի հարցնենք, բայց մեր գնահատականը այդ հանցակործ գազմագերբության նկատմամբ դարիներ շարունակ բարձրացնել ենք այդ մասին, որ մեր այդ գազմագերբությունը, այսինքն նախորդ ռեժիմը հանրապետական գուսակցության հանցավոր գազմագերբության գլխավորությամբ երկար դարիներ գեղեկել է մեր ժողովրդին, ահապեկել է մեր ժողովրդին, ահապեկիչները ահապեկչունից են խոսում։ Պարոն Սեֆիլյան, Սերժ Սարգսյանը ելույթ ունեցավ ԵԺԿ-ում և անդրադարձավ, ասաց, որ Հայաստանում քաղաքական հետապնդումներ են տեղի ունենում, այսինքն այն, ինչ իր իշխանության մասին էին ասում ընդդիմադիրները, այդ թվում նաև դուք վերջին 20 օրում երկու այսպիսի հանրային հայտարարություն է Սերժ Սարգսյանը, ինչու է ակտիվացել երրորդ նախագահ, ինչ անելիքներ կա, ինչ ծրագրեր կարող է ունենալ։ Եթե նկատած լինեք, վերջի մի քանի ամսվա ընթացքում շատացել էր խոսակցությունը նրա ձերբակալման մասին, իմ համոզմամբ նա փորձում է իր գաշին բրգել, և դժբախտաբար կարծես առայժմ ստացվում է գործող իշխանությունների սխալ մարդավարության պատճառով։ Վերջին հարցը, Սասնա Ծռերը հայտարարություն է տարածել Ամուլսարի խնդրի վերաբերյալ, և ասել եք, որ Ամուլսարի հարցը լուծված է, իսկ այն վերաբացելու որոշման պարագայում կլուծվի այս իշխանության հարցը, սա այսպես ինչ ազդանշան է իշխանության, ինչի մասին էր ընդհանրապես այս հայտարարությունը, սա այլ կոշտ հայտարարությունների շարքին դասվեց։ Սա այդ մեր ձևակերպումով նորություն ասած չեն եղել, մենք այս մասին բազմաթիվ մարդիկ խոսել են, որովհետև ձևակերպում այնպիսին է, որովհետև մենք համոզված ենք, որ այդ հարցում հայազգի մոտ կոնսենսուս է, որ այդ ուրեմն մեր սարը պիտի մնա սար, այս հարցում քիչ խնդիրներում հայ ժողովրդի մոտ, հայազգի մոտ կոնսենսուս է լինում, այս քիչ երևույթներից մեկը այս երևույթն է, ուստի մեր նախազգուշացումները, մեր բարձրացնելը այս ամենի մասին և այդպիսի գոշտ ձևակերպումներով միայն ու միայն պետք է ստապեսնի գործող իշխանություններին և օգտակար լինի իրենց գործերին։ Վերադառնալով քիչ առաջված հարցերին, ես այսպես կամփոփեմ, որ Սերժ Սարգսյանը և իր ունեցած դարիների բանդան, իր շուրջ համախմբած բանդան, նրանք պիտի վստահ լինեն, որ ուշտ է շուտ բադրվելու են, այսքանը։ Շնորհակալություն, պարոն Սեֆիլյան։